18 թվականից մենք անգամ փոքր զանցանք արած մարդկանց համար համաներում չունենք։ Պետք է լինի համաներում ուղղելի սխալ թույլ տվածների համար, որ ուղղեն սխալները, այլ ոչ թե պատիժ ունենան խիստ եւ անօգուտ։ Ապահովության հարցը. խոսք չենք տալիս, հաստատում ենք, Հայաստանի Հանրապետության տարածքի բռնազավթված մասը խաղաղ վերադարձվելու է մեզ։ Մենք նորից մեզ ապահով ենք զգալու։ Մեր երկիրներ ունենալու է երաշխավորված եւ ուժեղ խաղաղություն, ոչ թե թույլ ադրբեջանցի վերաբնակիչներով համեմված ՔՊԱ-ական հիբրիդային խաղաղություն։ Դուք շատ լավ գիտեք, երբ Կարապետյանն ինչ-որ բան ասում է, նա անպայման անում է դա, ինչ գնով էլ լինի։ Եկեղեցու օրինակը եւ հարյուրավոր օրինակներ մեզ ապացույց։ Մեր բոլորի վստահությունը Սամվել Կարապետյանի օգտին է, ձեր վստահությունը 300 000 աշխատատեղ ունենալու օգտին է։ Ես դիմում եմ ձեզ յուրաքանչյուրիդ։ Գնացեք, խոսեք հնարավոր շատ մարդկանց հետ։ Մարդիկ հույսի կարիք ունեն։ Ասեք նրանց, որ մենք ոչ թե խոստումներ ենք տալիս, մենք ապահովում ենք արդյունքներ։ Ասեք նրանց, որ ավելի լավ են ապրելու, ասեք նրանց, որ կունենան լավ աշխատանք եւ արժանապատիվ ապագա։ Եւ սա իրագործելու համար այս ուժեղ ժողովուրդը, որին հայ են դեռ կոչում, ստեղծում է իր ապագայի նոր նավը։